Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Հայաստանը կանգնած է նոր վտանգների սահմանագծին։ Ալիևը բացեիբաց հայտարարում է. «Սևան չկա, կա Գյոյչա»։ Հայերը բերված ժողովուրդ են, իսկ Հայաստանը Ադրբեջանի պատմական հող։ Բաքուն խոսում է նաև անկլավների վերադարձից, իսկ իրականում բարձրացնում է ճնշման նոր ալիք Հայաստանի դեմ։ Ինչու հենց հիմա, Վաշինգտոնի հանդիպումից հետո, սա հռետորական ագրեսիա է, թե նախապատրաստվող հարձակում։ Այս ամենի մասին այսօր խոսելու եմ Տիգրան Արձաքանցյանի հետ, ով երբեք չի վախեցել ասել ճշմարտությունը։ Նա պատրաստ է մերկացնել ստեղծված իրավիճակը եւ արժանի հակահարված տալ Բաքվի բռնապետին։ Ալիևը իր քթին չստանա, քեզ ասեմ, ինքը մի հատ հարված չստանա, ինքը այսպես լկտի կշարունակի իրեն։ Ислам Алиев, ты по-русски понимаешь? Бог свою работу делает. Вы от этого должны бояться. Ի վերջո Ալիևը իր քթին ստանալու է, թե ոչ։ 100%. Антастирак, որը դիվանագիտության հետ ընկերություն չի անում, уже нет у вас святого, потому что весь ног до головы находится в крови. У вас везде кровь. Ալիևը նման հայտարարությամբ հանդես եկավ, որ Սևան չկա։ Սևանը իմ համար ամենահարազատ տեղն է, որ ինձ աննդա վայրն է։ Թույլ տվեցին Ալիևը մեր խոսքի մատը կծեց, հիմա հետո ձեռքներս կերավ, հիմա Ղարաբաղի գլուխը կերավ։ Իսկապես իրանք շատ լկտի են պահում, ժողովուրդ ջան, ոչ թե մենակ պաշտպանվենք, այլ պետք է մենք էլ իրանց քթի միատանք, մոտեցում ես ցույց տալու ինքը կոպիտ ասած հաբերգում է։ Արյան համը տեսել է, ինքը չի բացառվում, որ նորից պատերազմ ինքը կսկսի Հայաստանի հետ, որ մեր թշնամին հենց համախմբենք, դու չեք պատկերացնում ինքը իր ձևի կպարտվի, հոգեկան խանգարում կստանա, 100% բան եմ ասում։ Բարև ձեզ, պարոն Արձաքանցյան։ Բարև ձեզ։ Հոգաչափ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Պարոն Արձաքանցյան, խոսելու ենք ստեղծված իրավիճակի մասին Հայաստանում եւ տարածաշրջանում, խոսելու ենք մեր թշնամի երկրի ղեկավարների մասին, նրանք ինչպիսի լկտի հայտարարություններ են անում եւ ելույթներով են հանդես գալիս, փորձում են ամեն կերպ սպառնալ եւ տարբեր ճնշումներ ներկայացնել Հայաստանի դեմ։ Բնավ վերջերս օրերս Ալիևը հայտարարեց, որ Սևան չկա։ Ես այդ լուրերը շուտվանից եմ լսել, ճիշտն ասած, մինչև պատերազմը, որտեղ արդեն իրանք սկսել էին Սևանի քարտեզի պիտակներ անել, նկարներով Սևանի, օղի էին արտադրում, բրենդ են սարքել, իրանց անունն են դրել դրա վրա, ու արդեն իրենց քաղաքական հայացքը ցույց են տալիս, որ աչք ունեն Սևանին, Սևանը իրենցն է։ Իրենց որ լսես բոլոր Հայաստանի տարածաշրջանը, դա արևմտյան Ադրբեջանը, ոնց որ իրանք կոչում են, այս ամեն ինչը նրանից է գալիս, ասեմ, որ մենք իրենցը պատասխան չենք տալիս, ոնց որ պետք է։ Մենք թողնում ենք իրանք գտնվեն մեր պետական սահմանների ներսում, մեր տարածքում, մեր տարածաշրջաններում, ջերմուկի տարածքում, Գեղարքունիքում, Սև լճում, տարբեր տեղեր իրանք եկել են բնակրվել են։ Գրեթե 240 կիլոմետր զավթել։ Այո, ես հիմա ասեմ, որ մենք ասեցինք մեր կառավարությանը միշտ հնչեցրեցինք մեր խոսքը, որ խաղաղությունը լավ բան է, գնանք խաղաղության, ճանապարհները բացենք, ճանապարհները բացելն էլ շատ լավ բան է մեր պետության համար, որ կարողանանք տնտեսական զարգացում ունենանք, աշխարհի հետ կապ ունենանք, շրջափակումից դուրս գանք, բայց մենք պետք է ունենանք արժանապատիվ խաղաղության պայմանագիր ու որ կարողանանք խաղաղ հարևանի հետ համագործակցենք հետագայում, որովհետև մեր հարևանը շատ ինքը առանց պատերազմ հողեր ստացավ մեր պետությունից ու առանց պատերազմ ինքը այսօր առանց պատասխան մտավ մեր տարածաշրջան, մինչև հիմա ինքը տիրում է մեր բոլոր բարձունքները։ Ես ունեցա լուր, որ ադրբեջանցիները մտել են մեր Գեղարքունիքի մարզվերին շորժա, մեկնել եմ այնտեղ, հանդիպել եմ համայնքի ղեկավարի հետ ու գնացել ենք, տեսել ենք ինչ իրավիճակ է, այդ բարձունքները մենք ժամանակին շատ պաշտպաներ ենք ու շատ ուշադիր ենք այդ բարձունքները, որ թշնամին չգրավի։ Շատ կարևոր նշանակության, այո, ու այդտեղից էլ
մեր ասեմ ջրամբարները նույնպես 8 հատ ջրամբար կա, որը մատակարարում է մեր Հայաստանի Գեղարքունիքի մարզի տարբեր համայնքներ։ Նույնպես այսօր ասեմ, որ ինքը գտնվում է Ադրբեջանի իսկողության տակ։ Այդ շատ ցավալի է, որը ստրատեգիչկի ինքը նշանակություն ունի ու մինչև Ադրբեջանի ղեկավարը լուրջ պատիժ չստանա, ինքը իրեն սև գործը կշարունակի։ Իրանք ասեմ, որ Արցախը այսօր տիրում են, Արցախից հետո անցել են արդեն լրիվ Հայաստանին, հիմա էլ ուզում է իրենց 300,000-ից ավել ադրբեջանցիներ կամ բնակրվեն մեր տարածքում ու մենք այս ամեն ինչը չենք պատասխանում ոնց որ պետք է, ասեմ, որ ինքը արդեն իրեն հսկա է զգում ու տիրում է տարածաշրջանը։ Այսօր ունեն մեծ ռազմական իրենք մեծ միջոցներ, բայց ասեմ, որ չմոռանանք, ժողովուրդ ջան, իրանք միշտ եղել են վախկոտ։ Ես ասեմ, որ դուք իմանաք, իրանք որ կոալիցիա չկազմեին, եկեք չվախենանք էլի ադրբեջանցիներից։ Իսրայելի հետ, то Բելարուսյան զենամթերք չապահովեր իրանցը, Ուկրաինան նույնպես, Իսրայելը, Թուրքիան, Սիրիայից վարձկանները, որ բերել էին, հիմա ոչ մեծ ձևի ասեմ ինքը չէր կարող ունենալ տարբեր տեսակի այսպիսի հնարավորություններ ու արդյունքներ, որ կարողանար այսօր այսպես մեծ խոսալ։ Հիմա ինքը կարող է մեծ խոսալ, որտեղ այսօր ինքը կատարեց այն, որ ինչը իրանց երազով չէին պատկերացնեի։ Այո, շատ ճիշտ եք։ Պարոն Արձականցյան, հարցեր տամ, ըստ հարցերի մեր զրույցը ծավալենք։ Խնդրեմ։ Երբ լսեցիք օրերս Ալիևը նման հայտարարությամբ հանդես եկավ, որ Սևան չկա, դուք Գեղարքունիքի մարզից եք, ձեր ամբողջ հիշողությունները եւ հուշերը այնտեղից են։ Սևանը ձեզ համար շատ հրաշք, միևնույն ժամանակ մանկության հետ կապվող մի գեղեցիկ գեղամա ծով է, որտեղ անցել են ձեր կարևոր կյանքի իրադարձությունները, որ լսեցիք, ինչ անցավ ձեր մտքով, ինչ հասկացաք, որ այդ Բաքվի բռնապետը նման ձևով է խոսում։ Ես հասկանում եմ, որ այսօր մեր իշխանությունները պետք է շատ լուրջ պատասխան տան այս ամեն ինչը չթողնեն խաղաղության պայմանագրերի շրջանակում ու ասեն ձեն չհանեն, դա ամենամեծ սխալն է, ինքը իրան ավելի շատ մեծ քայլեր թույլ կտա դրանից հետո անել։ Ես այն ժամանակ ասեցի, մենք թույլ տվեցինք Ալիևը մեր խոսքի մատը կծեց, հիմա հետո ձեռքներս կերավ, հիմա Ղարաբաղի գլուխը կերավ։ Հիմա դրանից հետո ասեմ, Սևանը իմ համար ամենահարազատ տեղն է, որ ինձ անանդա վայրն է։ Ես Սևանի ափերի մեծացած մարդ եմ, Սևանի ավազանում ու ասեմ ձեզ, լողանալը մենք սովորել ենք, լողալը Սևանում, բայց մեր հայ ժողովրդին եմ դիմում, դուք պատկերացնում եք, որ այսօր մենք ինչքան ենք թույլ տալիս մեր թշնամուն, որ ինքը իրեն ինչքան լկտի է պահում, իսկապես իրանք շատ լկտի են պահում, ժողովուրդ ջան, այսօր մենք իրանցը շատ թույլ տվեցինք այս ձևի պահել, այս ասեմ ձեզ, մեր երկրի ղեկավարը, մեր վարչապետը պետք է կրկնակի անգամ ավել պատասխանի, որ մեր ժողովուրդը իմանա մենք ունենք հզոր հայրենիք, ունենք վարչապետ, որ կարող է բանակցությունների ժամանակ ոչ թե մենակ խաղաղությունից խոսի, այլ խոսի նաև նույնպես մեր երկրի պաշտպանման ու ռազմական հնարավորությունների մասին ու պատասխանի Ալիևին, որ մեր հանրությունն էլ զգա, որ մեր երկրի ղեկավարը մեր ժողովրդի կողքին կանգնած է, ոչ թե մենակ խոսքերով, ժողովրդին մեր այսօր դիմի տարբեր քաղաքական հայտարարություններով, այլ պաշտպանողական, որ մենք տեսնենք մեր երկրի վարչապետը Նիկոլ Փաշինյանը, մեր պետության ղեկավարը այսօր պաշտպանում է մեր ժողովրդի շահերը, մեր ժողովրդի անվտանգությունը,
ու մենք մինչև ասում եմ Ալիևը իր քթին չստանա, քեզ ասեմ, ինքը մի հատ հարված չստանա, թեկուզ խոշոր քաղաքական մեծ կառույցներից ինքը այսպես լկտի կշարունակի իրեն։ Ինչ է մնում, պարոն Արզականյան։ Ասեմ ձեզ, կներես։ Ալիևը ստանալու է իր քթին հարված։ Ալիևը Ամերիկայի հանդիպումներից հետո ասեմ ձեզ, որ Ամերիկայի նախագահի տրամադրությունը շատ լավ տրամադրության մեջ էր, հիմա Ալիևին մեծ կոմպլիմենտ արա, որ ինքը հզոր քաղաքական գործիչ է, դրանից հետո Ալիևը սկսեց արդեն լկտի պահել իրեն, մեր պետության հանդեպ, մեր կառավարության հանդեպ, մեր ժողովրդի հանդեպ, մեր տարածաշրջանը արդեն ինքը իր ձև ուզում է չափում է, ասում է, որտեղ արդեն բոլոր բարձունքները իրեն գրավել են, իրենց հսկողության տակ է, դեսօր մենք թույլ ենք տվել, որ այդպես խոսում է, հասկանում եք։ Պարոն Արզականյան, ի վերջո Ալիևը իր քթին ստանալու է, թե ոչ։ 100%։ Ով է հասցնելու այդ Ես կասեմ, հարվածը։ բումերանգի օրենքը ոչ մեկ չի կարացե փոխել։ Հայաստանում ուժեղ հայրենասեր քաղաքական գործիչ կլինի, պետական պաշտոնյա կլինի, չկա ինչ-որ մեկը, որ արժանի հակահարված տա։ Ուրեմն ասեմ, եթե մենք ամենակարևորը չհամախմբվենք իրար հետ ու ստեղծենք անվտանգ լուրջ երկիր հզոր բանակ, քեզ ասեմ, մենք ոչ մի ձևի չենք կարող հույսներս տնենք ուրիշի վրա, հավատացեք, այս 44 օրվա պատերազմը եղավ բոլորիս համար մեծ օրինակ, ունեցանք 5000-ից ավել զո, մենք ունեցանք կորուստ Արցախի ու ունենք 15000 հոգուց ավել աշմանդամներ ու անեթևան արցախցիներ, 130-140 չգիտեմ, ինչքան քանի հոգի տենց հիմա անտուն եկել են Հայաստան ամեն օր օգնության կարիք ունեն այդ մարդիկ, աշխատատեղեր չունեն, մնալու տեղ չունեն։ Հիմա ամենակարևորը պետք է մեր հայազգը անտարբեր չվերաբերվի, էլի այսօրվա բոլոր քայլերը ինչ կատարում է Ադրբեջանը։ Ժողովուրդ ջան, հասկացեք, ես ասում եմ, ես էլ ձեր ծոցից եղած մեծացած զավակն եմ։ Հիմա շատ եմ ցավում մեր հայրենիքի համար ու շատ վատ եմ զգում, որ մի հատ անդաստիրակ ասեմ ձեզ, անդաստիրակ, որը դիվանագիտության հետ ընկերություն չի անում ու չի կարում դիվանագիտության հետ ինքը լուրջ քայլեր կատարի, դիվանագիտական ու շատ լկտի հայտարարություններ է կատարում ու չի կարում ինքը աշխարհին ցույց տա, որ իսկապես Հայաստանի տարածաշրջանը կապ ունեցե պատմական Ադրբեջանի հետ ու ինքը մոռանում է, որ Ադրբեջան պետություն չի եղել քարտեզի վրա։ Պետք է մինչև ասեմ ձեզ, այդ ամեն ինչը խոսալու համար պետք է ինքը ուսումնասիրի պատմությունը, բայց ինքը հակառակը ինքը ուսումնասիրում է ինչ ձև խոսի տարբեր պատմաբանների հետ, որ արհեստական ցույց տա Հայաստանը եղել է Ադրբեջան ու իրեն ժողովրդին այն ձև է տարե հասցրել, որտեղ շատ անկրակետ են շուտ են հավատում լեգենդներին, հասկանում ես, պատմություններին, սուտ, որ Հայաստանը իսկապես Ադրբեջան է եղել։ Պարոն Արզականյան, Ալիևին հաջողվելու է։ Գիտեք ինչ, այսօր ամենավատը գիտեք ինչն է, որ ուժը այսօր խոսում է, ֆինանսը խոսում է, իրեն գործը անում է։ Ադրբեջանցիները ոչ թե ուժեղ են, հոգով, սրտով, մարդկային կերպարով, հոգեբանական իմաստով, այլ իրանք այսօր ուժեղացել են լավ ֆինանսավորումով տարբեր ռազմական միջոցներ ունեն, ռազմամթերքներ ունեն, նոր ժամանակակից իրանք տեխնիկա ունեն այսօր, դրանով իրանք կարողանում են իրենց զորությունը ռազմական ցույց տան ու վախեցնեն հարևաններին։ Ի պատմություն աշխարհին, որ միշտ ով իրեն լկտի պահերը Իրանը ստացել է, բայց մենք չենք կարող նստենք, ասում թախտին սպասենք բախտին, երբ Ալիևը կպատժվի, բայց մենք մաքսիմալ պետք է պատրաստ լինենք ամեն լկտի քայլերին Ադրբեջանի պատերազմական ու
ոչ թե մենակ պաշտպանվենք, այլ պետք է մենք էլ իրանց քթի միատանք, նոր իրանք իմանան, որ Հայաստանի հետ պետք չէ ուժի ու պատերազմի լեզվով խոսալ։ Պարոն Արզականցյան, ինչպես պետք է այսօր կոնկրետ հակադարձել Ալիևին, ինչպես պետք է նրան հավասարի պատասխան տալ եւ նրան ի վերջո իր տեղը ցույց տալ։ Ես տեղյակ եմ նաեւ, որ դուք նրան ինչ որ ձևով ծանոթ եք, ճանաչում եք նրան, գիտեք նրա վախերը, նրա էությունը, նրա պահվածքը եւ նրա ամեն մի խոսքը, երբ նա սպառնում է, որտեղից է գալիս։ Ասեմ ձեզ, ինքը ունի այսօր լավ ռազմական ու քաղաքական բարեկամներ, պետություններ, պետության ղեկավարներ, առաջինը Թուրքիան է, երկրորդը Իսրայելն է, ու չմոռանանք, որ Պակիստանը նույնպես, որ մեր պետությունը մինչև հիմա չի ճանաչել, որպես պետություն, հիմա նոր սկսել են քաղաքական տարբեր բանակցություններ կատարեն, բարեկամական կապ կապեն, բայց ասեմ ձեզ, հենց ինքը այդտեղից արդեն մեծ ուժ է ստացել, մենք պետք է ամենակարևորը ասեմ ձեզ, ոչ թե նվազեցնենք մեր բանակի բյուջեն, այլ 3 անգամ պետք է մեծացնենք, ոչ թե մեր ժողովրդին ասում են պետք է գնանք հենց հիմա պատերազմի, այլ ամեն ինչ սպասենք, ամեն ինչը մենք պետք է մեզանով մենք մեզ ապահովենք, մենք պետք է մեզ ապահովենք, ոչ թե մենակ նստենք պաշտպանվենք, զոհեր, տարբեր տեսակի կորուստներ, այլ մենք պետք է ցույց տանք ինքն էլ իմանա, որ թող իմանա, որ Հայաստանը այնքան զենք ու զենամթերք ունի, արդեն լուրջ հզոր բանակ ունի, որ պետք է այս պետության հետ արդեն ճիշտ կլինի բարեկամություն, ընկերություն անել, ոնց որ ուրիշ երկրներ ժամանակակից այսօր ապրում են իրենց կյանքով ու անում են լավ հարևանություն ու բարեկամություն, որովհետև մենք թույլ ենք տալիս ամենավատը այնա, որ մենք թույլ ենք տալիս իրան լկտի պահելու։ Մենք թույլ ենք տալիս, շատ վատը էդ է։ Պարոն Արզականցյան, խոսեցիք, որ պետք է սպառազինվենք, ել ավելի շատ զենք ու զինամթերք ձեռք բերենք։ Այո, մենք պետք է արտադրող լինենք։ Ավելի հզորանանք։ Իսկ բանավոր խոսքով ինչպես կարող եք հակադարձել նրան։ Ես բանավոր խոսքով իմ խոսքը կասեմ, որպես ուժը հայրենյանց կուսակցության նախագահ Իլհամ Ալիև, ты по-русски понимаешь, по-русски говоришь, у тебя хорошее русское образование. Я хочу сказать, если ты реально хочешь остаться в истории, как агрессор, останешься. Если хочешь остаться хорошим президентом для своего народа, на войне не забывай, что только будут погибать армяне. И ваши дети тоже, твои отечественники тоже просто так не будут на войне участвовать. Они тоже погибнут. И несколько тысяч погибли. И у тебя большая ответственность перед их семьей до сих пор. Понимаете, очень многих семей ты переодел их матерей в черную одежду. Ты понимаешь, что ты причина. Ты мог это сделать дипломатическим образом, прийти к мировой соглашению делать. Ты понимаешь, ты, получается, ты хочешь спасать Карабах, который это не ваше было. Ты захватил Карабах. И оттуда, ты представляешь, сколько семей ты сделал бездомных. Оттуда, знаете, говорит, Бога работу мы не делаем. Бог свою работу делает. Вы от этого должны бояться. Я говорю, вы должны бояться. День и ночь вы должны думать, как будете себя оправдать перед Богом, перед вашим Аллахом. Понимаете, я уважаю каждую религию, но каждая религия, когда человек верующий, должен молиться каждый день и превратить в себе человека. Понимаете, внутри каждого человека должен быть святого. А у вас святого давно уже нету. Уже нет у вас святого, потому что вы с ног до головы находитесь в крови. У вас везде кровь. Вы понимаете, вы через кровь решаете. Не только армянских кровь вы вытащили, понимаете? Вы убили ваших многих детей, молодых ребят. Вы тоже, понимаете, должны отвечать за это. Поэтому, пока не поздно, я советую, все ваши военные амбиции оставьте в сторону. Если заключили мир, отвечайте за этот мир как мужчина, как президент, как гарант вашей страны, чтобы развивать
мировой отношений, не военные отношения. Военным этот раз, я думаю, вы будете, знаете, как шахматы, всегда ты не сможешь выиграть. Этот раз вы должны очень сильно думать. Ну, про шахмат для вас это немножко сложную игру, я сказал, но на самом деле вы подумайте. Вот. Поэтому, потому что без ответа не останется, понимаете? Если наше сегодняшнее правительство многие вещи вас спрашивает, мы не будем вас спрашивать. Это поверьте мне. Мы не будем. Наш народ не будет вас спрашивать. Я от народа говорю. Я от себя говорю, как руководитель партии. Ձեր ծննդավայրը անվանում է ադրբեջանական անունով։ Этот человек должен просто, понимаешь, знать хорошо историю, не позорить себе весь мир. Не позорить себе весь мир. Взять реально историю, почитать, посмотреть, не придумать, сказать, да, сегодня это, вот это, вот это. Все Армения. Все Армения это Азербайджан. Все это Армения, это Азербайджан. Ну хватит смешить весь мир, понимаете? Есть устав ООН, который до сих пор, 48 года, да, никто не нарушил, ни одно государство не могли оттуда убрать, как есть, да? Давайте правильно будем смотреть. Почему по-русски говорю, чтобы слышали наши соседи, хотя они могут и армянский понимать, и переводить. Որ պատմությունը պետք է իմանաս։ Իհարկե։ Պատմությունը մենք լավ գիտենք մեր։ Մենք ասում փառք սիրում ենք պատմություն։ Մենք հպարտանում ենք մեր պատմությունով, բայց ամենակարևորը ժողովուրդ ջան, մենք մեր պատմական հողերը, մեր պատմությունը եկեք իրար հետ պահենք, փայփայենք մեր պետությունը, մեր երկիրը։ Մենք պետք է անգամ հայրենասեր լինենք, անգամ համախմբված պետք է լինենք, որ մեր թշնամին հենց համախմբենք, դու չեք պատկերացնում ինքը իր ձևի կպարտվի։ Հոգեկան խանգարում կստանա։ 100% բան եմ ասում։ Իսկապես համակարծիք եմ ձեզ հետ, պարոն Արզականցյան, ճանաչելով Ալիևին եւ ճանաչելով նրա հոգեբանական վախերը, նրա այդ հայտարարությունների հետևում հաստատ վախերն են։ Ալիևի այդ վախերը որտեղից են գալիս, պարոն Արզականցյան։ Որտեվ գիտեն իրենք ինչ կատարել ես, դրա պատասխանը պետք է անպայման ստանաս։ Լավն ես արել, լավ պատասխան կստանաս, վատն ես արել, վատի պատասխանը պետք է անպայման դու այդ ճակատագրից չես փախնի, պետք է ստանաս։ Չեք կարծում, որ այդ վատ պատասխանը Ալիևի փոքրինչ ուշանում է։ Գիտես, իրենք մեծ աշխատանք կատարեցին այդ 30 տարվա ժամանակ ընթացքում։ Մենք ճիշտ ասած ստեղծեցինք հզոր բանակ, զինվեցինք ու պատերազմը սկսվեց, մեր շատ հերոսներ ու սպաներ չմասնակցեցին այդ պատերազմին, տարբեր պատճառներով ու ասեմ ձեզ ամենավատը, որ մենք մեծ խոշոր կորուստ ունեցանք 5-6-7 միլիարդ դոլարի զենք զինամթերք թողեցինք թշնամուն ու մինչև հիմա ես դրանց պատասխանատվողներին չեմ տեսել, որ պատասխանատվություն պետք է տային է դրա համար, պատասխան տային դրա համար ու մինչև հիմա քանի տարվա մեջ մեր քննչական մարմինները չգիտեմ ինչու չեն ներկայացնում մեր հանրությանը, եթե մենք կա տարբեր պատերազմի ժամանակ պատճառներ, որ դու արդեն կորցնում ես տարածքը, բայց զենք զինամթերքը եթե չես հասցնում դու ընտեղից հեռացնես, դուրս բերես, պետք է գոնե պայթացնես, թշնամուն չտաս, էլի քո զենք զինամթերքում վաղը քեզ չոչնչացնի, հասկանում ես։ Հիմա մենք այդ սխալը կատարելուց հետո մենք սխալները պետք է իրավունք չունենք շարունակենք։ Այնինչ Ալիևը Ադրբեջանը այդ արգրավեց, մի հատ էլ հեգնեց, ծաղրեց։ Այո, ծաղրեց, ինքը շատ խայտառակ ուրեմն պարատներ էր արել մեր մահացած զինվորներին, ցուցահանդես էր այնտեղ ինքը կատարել Բաքվում, որը աշխարհը իրան խայտառակեցին մուլյաժներով, այո, սա աշխարհը թքեց իր հերեսին այդ դրա համար, որովհետև ինքը այդ պատերազմից հետո կա
հաղթող կա պարտվող, բայց իրանք չեն հասկանում, որ պատերազմի ժամանակ ոչ մեկ հաղթող չի լինում, որ ունես մարդկային խոշոր կորուստ, դու մենակ հասկանում ես, դու դրանով հասկանում ես, որ հաղթել ես, որ չես հաղթել, մենք այտենց որ լինի այդ ձևի մենք միշտ հասկանում ենք հաղթող ենք եղել, մենք հաղթական բանակ ենք ունեցել, բայց այսօր ինքը իրեն իսկապես հաղթող է զգում, որովհետև իրենց նպատակին իրանք հասան, որ մեր հազարավոր պատմություն ունեցող, հազարավոր տարիներ պատմություն ունեցող Արցախը այսօր իրանք տիրում են։ Հուսով եմ ժամանակավոր։ Ես էլ եմ հույսով որ ժամանակավոր, որ ես ընտեղ էի, տեսա ինչ է կատարվում վերջի ժամանակները, որ արդեն Լաչինի ճանապարհը փակում էին, մնացել էր 2-3 օր, ես ընտեղ եմ եղել, Արցախում եմ եղել, ու շատ ցավ եմ տարել, որ մեր եկեղեցիների գագաթից հանում էին մեր խաչերը, մեր սուրբ խաչքարերը, շատ մեծ ցավ եմ տարել ու տեսել եմ այդ ամեն ինչը ու շատ խայտառակ իրավիճակ էր, ասեմ ձեզ, չեմ կարող մինչև վերջ պատկերացնեմ, որ այսօր մենք հասանք այդ օրը ու ինչի համար հասանք այդ օրը, եթե մենք պետք է գնայինք իրանց այդ խաղաղության, ինչու համար մենք մտանք պատերազմի մեջ, ինչու համար մենք այդքան կորուստներ տվեցինք, ինչու համար մենք այսքան ռազմամթերք նվիրեցինք իրենցը, իսկան հաշմանդամներ ունեցանք, ես այս ամեն ինչը պետք է մենք անալիզ անենք շատ խոշոր, որ չկրկնվի այս սխալները, այս իրավունք չունենք, մեր համար այնքան անտարբեր է եղել արդեն ժողովրդի մոտ անտարբերությունը ասենց իրանցը ուժեղացնում է, անտարբերությունը ասեմ նրանով, որ մենք չենք համախմբվում, իրար հետ չենք միանում։ Խնդիրը ո՞րն է ձեզ։ Մարդիկ, գիտես ինչ, ասեմ ձեզ, ամենավատ բանը, որ պատերազմից հետո մարդիկ շատերը հիասթափված են, հույսները կորցրած են, շփոթության մեջ են, այդ արդեն մեծ մարդկային քանակով ասեմ, մարդկային քանակը ասեն ստացել է հոգեկան ցնցումներ։ Իհարկե։ Հոգեկան ցնցումներից հետո դու ստեղ արդեն մարդկանցը կարող ես հետ բերես, անհատական։ Միանգամից չես կարող լրիվ մարդկանցը այդ դառը ցավից հետո այդ ամեն ինչ որ ունենք այսօր սենց ասեմ երրաբլուր ամեն օր մեծացավ որտեղ գնաց հասավ այդքան զոհերից հետո ունենք փոքր երրաբլուր 92-94 թվականների մեր արցախյան պատերազմի մեր հերոսների շիրիմները ինչ ասեմ այնտեղ որ կար ուրիշ չափ էր այսօր դե խայտառակ ձևով մեծացավ մեր զոհերի այսօր մեր հերոսների ընկնելուց հետո ու ասեմ որ պետք է նենց անենք որ չասեմ որ թող թշնամիների երրաբլուրը կամ թշնամիների գինեզմաները մեծանա թող ոչ մետեղ էլ զոհ չլինի իսկապես եթե մարդիկ գնում են խաղաղության կարողանան պատվով գնան խաղաղության այսինքն արդեն հասկանում եք քաղաքական իսկ ձև ասեմ էլի թաթերական բեմի են դուս գալում ու իրանց սաղ աշխարհով մեկ ցույց են տալիս հա հիմա այս էլ կարան կանենք այն էլ կարան կանենք հա բայց դու ամենակարևորը մարդիկ կարան քանդեն կարան ոչնչացնեն բայց այն մարդն է ուժեղ որ կարողանում է ինքը իրեն իսկապես հարևանի հետ խաղաղություն իսկականից ստեղծի ու խաղաղ ապրի ու տնտեսական զարգացում ունենան իրար հետ ոնց որ առաջ է եղել ադրբեջանցիների հետ մեր հայերը լավ ապրել են լավ զարգացրել են իրենց գործերը ամենամեծ խոշոր պաշտոններին հայերն են եղել ամենամեծ բիզնեսներով զբաղվել են Ադրբեջանում այսօր ինքը ասում է որ պետք է ադրբեջանցիները կան 300,000 հոգով մնան Հայաստանում մոռանում է որ Բաքվում մենակ Բաքվում 700,000-ից ավել հայ ապրել
Հիշեցնող չկա նրա։ Ուրեմն պետք է ինքն էլ իմանա, որ Причем Բաքվում ամենահարուստները հայերն են եղել, հրեաներն են եղել, նոր ադրբեջանցիները։ Պետք է չմոռանա, որ Ադրբեջանը նոր որպես պետություն, որը ստեղծվել էր, այնտեղ ամենափոքր քանակով ժողովուրդը որ ապրել են ադրբեջանցիներն են եղել։ Այնտեղ եղել են ռուսներ, եղել են դագիստանցի տարբեր լեզգիններ, հայեր, ադրբեջանցիների քանակը փոքր է եղել այնտեղ։ Ու հետո էլի եմ ասում, պետք է իրանք գիշեր ցերեկ աղոտ կանեն ու շնորհակալություն ասեն բոլշևիկներին, որ իրանցը սարքեցին հզոր պետություն, այսօր նավթամթերքի գործարաններ, իրանք վերամշակող գործարաններ կառուցեցին, այսօր իրանք ունեն մեծ արտադրություններ էներգետիկ ռեսուրսների։ Դրանով առաջ են գնացել։ Էդ է։ Պարոն Արձականցյան, խնդրում եմ պատասխանել։ Ադրբեջանի այդ հայտարարությունները, այդ պահանջները, այդ սպառնալիքները միթե նոր պատերազմ սկսելուց առաջ ինչ որ քայլեր են։ Գիտեք, ինքը միշտ ոչ թե վախեցնում է, այլ ցույց է տալիս, որ ինչի է ինքը ունակ։ Իսկ ինչի է ունակ։ Ինքը ունակ է արդեն արյան համը տեսել է, ինքը չի բացառվում, որ նորից պատերազմ ինքը կսկսի Հայաստանի հետ։ Դուք չեք բացառում։ Ես չեմ բացառում, որովհետև բոլոր աշխարհին ինքը հայտարարում է խաղաղության պայմանագիր ենք մենք ընկել, բայց ինքը ոչ մի ձևի չի հետևում այդ խաղաղության պայմանագրին։ Վաշինգտոնում հանդիպեցին Հայաստանի վարչապետը Ալիևը, Թրամփի ներկայությամբ այդ հուշագիրը ստորագրեցին, այնինչ վերադարձավ Բաքու եւ սկսեց խոսել Զանգեզուրի միջանցքի մասին։ Հայ ժողովրդին անվանեց հիմար, հայ հասարակությանը անվանեց հիմար Թրամփի հետ հանդիպելուց մի քանի օր հետո։ Եթե մարդ մեկին վիրավորում է, ինքը արդեն սկզբից պետք է նայի իրեն։ Հասկանում ես։ Ինքը ասում հայլուդեմ, ոնց որ իրեն տեսնում է, այնպես էլ ինքը արդեն հնչեցնում է իրեն բառերը։ Եթե ինքը կարողանար երկրի ղեկավարը ավելի լավ բան ասեր, կարող լավ բան ասեր, բայց այդ մարդը ունակ չէ լավ բան ասելու։ Ինչ իրավունքով է հայ հասարակությանը անվանում հիմար, պարոն Արձականցյան։ Քեզ ասեմ, մենք թույլ ենք տվել։ Մենք թույլ ենք տվել։ Ինչքան է շարունակվելու սա։ Մենք թույլ ենք տալիս, որովհետև ինչ ասում է մենք չենք պատասխանում իրեն։ Ալիևը պատերազմից հետո իրեն հաղթող է զգում ու իշխող է զգում, այսօրվա իշխանության վրա ինքը ազդում է։ Ազդում է։ Իրեն խոսքերին ոչ մի անգամ չի կարում ինքը տեր կանգնի, փաստաթուղթները ինչ էլ ստորագրում է նույնպես, որտեվ մենք եկեք չմոռանանք նոյեմբերի 9-ին ինչ ստորագրել էին, որ պետք է 5 տարով Արցախը մնար Արցախ, ունենք Լաչինի ճանապարհը օգտագործվեր ու ոչ մի անգամ միջանցքի խոսակցություն չի եղել, այդ պայմանագրի մեջ ուրեմն Հայաստանի տարածքների մասին ոչ մի անգամ խոսակցություն չի եղել ու ամեն ինչից ինքը խախտել է ու չի պահում իրեն խոսքը գերիներին չի վերադարձրել։ Գերիներին չի վերադարձրել ու ասեմ ձեզ դրա համար էլ այսօր մեր երկրի վարչապետը Նիկոլ Փաշինյանն էլ նույնպես կարող է իրեն պահի, ինչ խոսացել են, ինչը մեզ ոչ մի ձևի ձեռք չի տալիս, տենց ասեմ կոպիտ, ինքն էլ կարա փոխա իրան խոսակցությունները, Ալիևին ասա ինչ խոսել ես դու չես պահում, քո պայմանները մենք էլ չենք պահում մեր պայմանները։ Ոնց պետք է ասի, պարոն Արձականցյան։ Հիմա ինչը մեր պետության շահերը պետք է ավելի ցիկ ուժեղ պահի, մեր պետության շահերին պետք է պաշտպանի ու ասի, որ բոլոր ասեմ ուղղություններով գերիներին վերադարձնել, մեր սահմաններից դուրս գան ադրբեջանցիները, միջանցքը եթե ասում ենք միջանցք, ես չեմ հասկանում այդ միջանցքը, մենք սուվերենի պետություն ենք, սուվերեն պետություն ենք, մենք անկախ պետություն ենք, մեր սահմաններով ուզում եք գնաք Նախիջևան գաք, խնդրեմ, մտեք ոնց որ վիզայի կարգով, մտեք, ստացեք ձեր թույլատրությունը մեր սահման, ձեր մեքենաներն է, ձեր երկաթգիծ եք կառուցում, ինչ ենք անում,
բեռների տեղափոխումը, տարբեր խնդիրներ, ոնց որ բոլոր երկրներում մենք մեր երկիրը կիսում ենք մեջտեղից, տալիս ենք իրանք օգտագործեն, այդպես բան չկա աշխարհում ոչ միտեղ։ Այդտենց հասկացողություն չկա։ Ճանապարհները կարանք բացենք իրանց համար, իրանք էլ մեր համար, այսպես ոնց հայլի հարաբերություն, հայլային հարաբերությամբ, հա, կարանք մենք նույնպես համագործակցենք մարդավարի, բայց այս մարդուն ինչքան լավ մոտեցում ես ցույց տալու ինքը կոպիտ ասած հաբերգում է։ Ինչ ասեմ, էլ քաղաքական ես չեմ ուզում տարբեր տերմիններով կուլտուրական տնեմ բացատրեմ, ես ասում եմ, այս մարդը այսօրվա Ադրբեջանի ղեկավարը, որ մենք տվեցինք են 21 կիլոմետրը, ճանապարհ տվեցինք, այսօր էլ մեր բեռնատարները գալիս են անթույլատրելի ճանապարհներով, որ 15 աստիճանից ավելա բեռնատարները հետ են գալիս, քանի անգամ եկել եմ այդ ճանապարհով, խայտառակ իրավիճակ, որտեղ մեր սահմաններով ասում ենք Ադրբեջանի դրոշները խփած է, մենք sense թույլ ենք տվել, ասեմ ձեզ, մենք պետք է շտապ բոլոր գործերը կողքի դնենք ու զբաղվենք մեր երկրի անվտանգությունով։ Մենք պետք է ունենանք ոնց որ իրանք ունեցան ռազմական լուրջ գործընկերներ, հասկանում եք, իրանք կներես չէ, որ իրանք սաղ աշխարհում Թուրքիային են սիրում, Պակիստանին են սիրում, հարգում Ադրբեջանին։ Մենք էլ ով չի սիրում, հարգում նրանց հետ պետք է մենք էլ բարեկամանանք, որ կարողանանք մեր պետությունը պահենք։ Մենք շատ փոքր պետություն ենք ռեգիոնում, հասկացեք, բայց կապ չունի չափը։ Այստեղ մարդիկ են ապրում հազարավոր տարիների պատմությամբ։ Մենք պետք է պահենք մեր ինքնությունը։ Պարոն Արզականցյան, մենք դեռևս կխոսենք գործընկերային հարաբերությունների եւ գործընկեր պետությունների մասին, ովքեր են եւ ովքեր կարող են լինել ել ավելի շահավետ Հայաստանի բարօրության համար, բայց մինչ այդ խոսում եք ինչ պետք է արվի։ Ինչ եք կարծում, ինչ լեզվով պետք է խոսել բռնապետի հետ, որ հասկանան նա։ Մենակ ուժի։ Այդ ինչ խաղաղություն ուզում ես հայտարարի։ Առանց հաղթանակի խաղաղություն չկա։ Ինչ ուզում ես ասա։ Դուք հավատում եք խաղաղության պայմանագրին։ Գիտես, ես գիտեմ, որ ինքը ինչ անաչանա, ինքը չի կատարի իրեն խոստումները խաղաղության պայմանագրի։ Տեսեք, ինչ է ստացվում։ Պուտինի հետ եռակողմ փաստաթուղթ Ալիևը ոչ մի ձևով չպահեց։ Թրամփի հետ եռակողմ հանդիպում Ալիևը ոչ մի ձև չպահեց դա եւ շարունակում է իր ռազմական ագրեսոր հռետորաբանությունը։ Ինչ պետք է արվի։ Գիտեք, ասեմ ձեզ, Ոչ Պուտինի այսօր դադարեցրել ենք միջազգային բոլոր դատական կառույցներում ու քաղաքական մեծ զոր երկրների հետ դատապարտենք Ալիևին ու իրենց պետության, իրենց ղեկավարներին, իրենց խոշոր բիզնեսմեններին, ոնց որ իրանք այսօր մեր բիզնեսմեններին ու քաղաքական գործիչներին այսօր իրենք բանտում են պահում ու իրենք, ասեմ, իրանց պատիժը պետք է անպայման ստանային այս 44 օրվա պատերազմից հետո, որտեվ մենակ պատերազմ չի, իրանք շատ մարդասպանություն են կատարել։ Եղեռնագործություն։ Շատ ու ասեմ ձեզ, մինչև հիմա ինքը կատարում է իրեն սև գործը, ուզում է հիմա էլ մեր հայ ժողովրդին վախեցնի, արդեն հիմիկվանից ասում է, որ պետք է արդեն մենք միշտ սիրել ենք ձեռառնել, էլի, ասենց հանակի վերածել, ասենց ասեմ, էլի, որ Ալիև ասում էր կգամ այստեղ թեյ կխմեմ, այնտեղ թեյ կխմեմ, Արցախում, տեղ այնտեղ, եկեղ ասեմ, որ այսօրվա իշխանությունն էլ լավ գիտի, որ իրենց ընդդիմադիր ղեկավարության ժամանակ իրանք հենց այդ խոսքերին իրենք ուշադիր են եղել ու ունենց եղավ, որ Ալիևը շատ բաներով իր ասացին տեր կանգնած, ասեմ։ Իրան ասածը որ անում է, տանում է առաջ, որտեվ եթե ինչ է ստացվում, անտարբերությունը չկա, գյոք չէ, ինչ է նշանակում, ուրեմն տանելու է առաջ։ Ուրեմն ձեզ ասեմ, հիմա ես քանի անգամ ես եղել եմ մեր
ոչ թե առաջ ասում ենք առաջնագիծ սահման, չէ, քանի անգամ ես գնացել եմ մեր զինվորների հետ մեր տարածք արդեն որ մտել եմ մեր տարածքը ցավալով եմ ասում, չէ։ Գնացել եմ ես արդեն մի քանի անգամ Վարդենիս, մեր որ մտել եմ մեր Վարդենիսը։ Մնացել եմ մեր Վարդենիս, մեր Գեղարքունիքի մարզը։ Ես գնացել եմ այնտեղ, տեսել եմ ինչա կատարվում։ Ու դրա համար ասում եմ ձեզ, մենք պետք է ոչ մի ձևի ժողովուրդ ջան, ոչ մի բանից պետք է մենք չվախենանք։ Մենք պետք է այսօր այս պատերազմից հետո հակառակը ոչ թե մեր վայնի բյուջեն պետք է մենք պակասեցնենք, այլ պետք է 3 անգամ ավելացնենք։ Ալիևը ասում է պետք է Հայաստանը բանակ չունենա, ոչ մի ռազմական բյուջե չունենա։ Հասկանում եք ինքը ինչ ուզում է, ասի ինքը որտեղ համարում է, որ արդեն օկուպանտ է, ինքը օկուպացիայի է ենթարկել Հայաստանը, հասկանում եք։ Պարոն Արձականցյան, Ալիևի պահանջները շարունակական պրոգրեսիայով աճում են, հիմա էլ արդեն հայտարարում է Հաջիզադեն, որ 4 անկլավների հարցը իրենց ուշադրության կենտրոնում է, պետք է պարտադիր վերադարձնել։ Խոսենք անկլավներից մեկի մասին, որը Տիգրանաշեն գյուղն է, եւ ամեն ինչ արվում է, որպեսզի դա խլեն։ Եթե Տիգրանաշեն գյուղը խլեն Հայաստանից, ինչ է ստացվում։ Ճանապարհը Վայոց ձոր, Սյունիք եւ գլխավոր մայրուղին փակվում է եւ թուրքը գալու է կանգնելու է հենց Արարատի մարզի մեջ, այսպես ասած։ Իրենց նպատակն է, մենք իրավունք չունենք ոչ մի ձևի, լսենք իրենց ասածները ու համաձայնվենք, անկլավներ, որ ասում են իրենք, մենք էլ որ ինչի չենք խոսում, եկեք խոսենք Նախիջևանից։ Այո։ Նախիջևանը հայկական է թե ոչ։ Հայկական չէ Նախիջևանը։ Պարոն Արձականցյան, այսօր ադրբեջանցիներն են բնակարվում։ Ինչու չենք խոսում Նախիջևանից։ Հետ եմ ասում ես։ Ինչու չենք խոսում Նախիջևանը, հայկականներ հիմա բոլշևիկները տվեցին։ Բոլշևիկները տվեցին, այդ ռուսները տվեցին այդ մեր Նախիջևանը ադրբեջանցիներին ու սարքեցին Ադրբեջանսկի ռեսպուբլիկա, որ իրանք ուղիղ ճանապարհել չունեն շփման իրար հետ։ Ոգևորված խոսում է, որ Արցախի հարցը փակված է։ Հա։ Ոգևորված խոսում է, որ Արցախի հարցը փակված է, վերջ։ Ալիևը հասել է իր պատմական երազանքին, նրա անունը գրվելու է պատմության դասագրքերում որպես հերոս։ Ես ասեմ ձեզ, մենք ինքան պետք է սթափվենք, որ այս ամեն ոչ թե բառը Ալիևի ուշադրության կենտրոն գրավենք, ամեն տառը։ Ու ասեմ ձեզ, պետք է մենք ամեն ինչի մեջ, եթե մենք ասում ենք հին պատմական ազգ ենք մենք, կրթված, զարգացած, դարեր շարունակ առաջի քրիստոնեական պետությունն ենք մենք, պետականորեն ընդունած ու մենք այսօր այսքան անտարբեր չպետք է լինենք։ Այդ անտարբերությունը ըստ ձեզ որտեղից է գալիս։ Անտարբերությունը գալիս է, որ այսօր մենք իրանցը չենք պատասխանում։ Ինչու չենք պատասխանում։ Ես չգիտեմ։ Հերոսական պատմություն, հերոսական անցյալ եւ ժառանգություն ունեցող հայ ժողովուրդը ինչպես դառավ այսպես։ Գիտեք, այսօր մեր իշխանությունը պետք է շատ ուշադրություն դարձնի այս բոլոր հայտարարությունների հարևան երկրի։ Ասում է какой привет, Ռուսի ասած։ Такой ответ։ Այդ ձևի մենք պետք է պատասխանենք հարգելի կառավարություն, հարգելի վարչապետ։ Ես ասեմ ձեզ, որ այսպես չի կարա շարունակվի, որովհետև ժողովուրդը հույսը դրել է այսօր ձեր իշխանության վրա ու անվտանգությունը դուք պետք է ապահովեք ու ցույց տաք որպես երկրի ղեկավար անվտանգության բոլոր պաշտպանիչ միջոցները ու երաշխիքը, որ այսօր մեր ժողովուրդը կարողանա հանգիստ մնա։ Ու ասեմ ձեզ, արտահոսը շարունակվում է, մեր հայերը սովորել են իսկապես ոչ թե լավ կյանքից, այլ նեղությունից, գաղթական տրամադրությունը իրենց մոտ շուտ է բարձրանում ու գաղթական ասեմ ձեզ, հոգեբանությունը մտել է մեր արդեն այրան մեջ, մեկի լավ չի լինում, մեկի գործերը դաժե լավ չի լինում, իրենց տունը տեղը վաճառում են, Հայաստանից թողում են, գնում են։ Ժողովուրդ ջան, թողնել գնալով ոչի։ Թողնենք գնանք, այսքան անտարբեր լինենք, առանց պատերազմել այսօր մեր թշնամիները կգրավեն մեր պետությունը։ Դրա համար ամենակարևորը ես միշտ ասել եմ,
ու տարբեր այսօրվա քաղաքական գործիչներ այսօրվա իշխանության ասում են որ ճիշտ ասած շատ անհասկանալի է իմ համար որ ասում են մեր տանից է սահմանը սկսում տանից չի սկսում սահմանը սկսում է պետությունը սկսում է մեր սահմաններից տանից չի սկսվում պետությունը մենք բոլոր սահմանամերձ գոտիները պետք է շատ հզոր ձևի պահենք մեծ հնարավորություն տանք մեր հայրենակիցներին հարկերից պետք է ազատենք պետք է մարդիկ այնտեղ տարբեր միջոցներ ստեղծեն տարբեր արտադրություններ կրթական լրիվ բոլոր օջախները պետք է զարգացնենք մեծ հնարավորություններ տանք որ սահմաններում մեր ժողովուրդը կարողանա ինքը համ պաշտպանվի, համ սովորի, համ աշխատի, համ զարգացնի, թե գյուղատնտեսության ոլորտով, թե արտադրության, տարբեր տեսակի ու մեծ հնարավորություններ պետք է տա մեր պետությունը հանուն մեր պետության սահմանները զարգացման, պաշտպանման համար։ Շատ կարևոր է, որ մեր սահմանամերձ գոտիների ժողովուրդը չթողնեն գան տարբեր քաղաքներ, Երևան ու սահմանները մենք թողենք անտերության մեջ։ Շատ երիտասարդներ դուրս են գալիս ուսումնական հաստատությունները թե բարձրագույն թե միջին թե դպրոցների զարգացումը շատացնել դպրոցները մանկապարտեզները սահմանամերձ գոտիներում պետք է մեծ աշխատանքը կատարվի որ մարդիկ իրանց զգան որպես մարդ ու կարողանան իրենց դռան դեմը վաստակեն իրանց գումարը ու իրենց ընտանիքները կարողանան պահեն ամենակարևորը շատ կարևոր է Պարոն Արձականցյան ինչ եք տեսնում Հայաստանում ասեմ ձեզ Հայաստանում շատ լավ բաներ եմ ես տեսնում որ ասենք շատ լավ բաներ չկա սուտա մենք Հայաստանում այս քանակի շինարարական ընկերություններ չենք ունեցել ոչ մի անգամ այս չափի շենք շինություններ չենք ունեցել ունենք լավ հիմա գեղեցիկ ճանապարհներ ունենք լավ բարձրահարկ լավ շենքեր հիմա տարբեր ճարտարապետներ աշխատում են գեղեցկացնում են Երևանը զարգացնում են մեր փողոցները ու ամենակարևորը որ մենք կարողանանք այդ ամեն ինչը պաշտպանենք վաղը մեր թշնամին չկա վայելի ասում էինք խոսում էինք խնդում էինք բայց այտենց էլ մենք ծաղկացրեցինք զարգացրեցինք մեր Արցախը ինչքան կարողացանք ես իմ կողմից իմ տիկինը իմ կողմից տարբեր հայրենակիցներ իրենց կողմից ինչքան կարողացանք մենք մեր Արցախին պիտանի դարձանք ու ասեմ ձեզ ժողովուրդ ջան ես էլ ձեր նման շատ սիրում եմ մեր հայրենիքը մեր ծննդավայրը ամենը մարդիկ սիրում են իրենց ծննդավայրերը իրենց քաղաքը մեր Երևանը բայց եկեք իրար էլ սիրենք ամենակարևորը որ իսկապես կարողանանք կրկին անգամ ասեմ թող շաբլոն չլինի մարդիկ ասում են համախմբենք հենց այդ համախմբությունն է ծագում մեծ ուժ իմացեք Հիրավի պարոն Արձականցյան Հայաստանի երկնակամարից սև ամպերը կհեռանան կախված ամեն ինչ մեզանից մարդու տան մեջ եթե ասում է Պարոն Արձականցյան կհեռանան թե ոչ կհեռանան արխային անկախ ամեն ինչից չէ կախված է բոլորը մեզանից մեր միասնականությունից Դուք ինչ եք տեսնում մենք գալու ենք այդ միասնականությանը Գալիս ենք որտեվ հայ ազգը խելքով ազգա լավ ազգա մեր լավ ժողովուրդ ենք իսկապես աշխարհի վրա ես շատ տեղեր եմ ելել ու տարբեր ժողովրդերի մշակույթը տեսել եմ իսկապես մեր հայկական այն հոգին ասեն սրտանց իրար սիրելը հարգելը պետք է այնքան մենք պահենք փայփայենք որ ժողովուրդ ջան իսկապես մենք մեկս մեկին չատենք չարություններից հեռու մնանք ու կարողանանք ինչքան կարողանում եք բարին կերտեք որ իսկապես բարիությունից դուք այդ լավ բարի պատասխաններ ստանաք
այդ ֆեյքերի հետևնել մենք եք, էլի։ Եթե իսկապես Արձականյանին դուզում եք, լսեք, ճանաչեք, միշտ կարաք իմ օրինական սոցիալական ցանցերից օգտվեք, նայեք, ոչ թե մարդիկ, որ իմ ձայնագրությունները դնում են իրանց տարբեր, ինչ ասեմ, ձևի ցույց տան իրենց կայքերում, Դա ինչու են անում, պարոն Արձականյան։ որ դիտումներ ունենան, մեքանի կապեք վաստակեն, բայց դրա տեղը կարան ավելի պատիվ իրենք Ինչ է գործեր անեն։ աշխատատեղեր եք դուք բացում նրանց համար։ Դա ստացվում, որտեղ մեծ Ձեր բանակ է։ խոսքով շատերի համար աշխատատեղեր եք բացում։ Գիտեք, մեծ բանակ աշխատում խոսքի իմ բոլոր ելույթներից հետո Ինչ են ուզում ձեզանից, պարոն Արձականյանի վերջո։ ասում եմ, որ դու արժևում ես, հետևից այդ միշտ խոսում են։ Դրա համար ժողովուրդ ջան, մի հատ ուշադիր եղեք, էլի, խնդրում եմ, իսկապես այդ ֆեյքերի վերեն ուշադրություն մի դարձրեք, որտեղ ես իսկապես արժանապատիվ կյանք եմ տեսել, ապրել, ստեղծել ինձանով, հետո ես այն մյուս ասում եմ բիզնեսմեններից, գործարարներից չեմ եղել, որ եկել եմ ստեղ պետական գույք վերցրել եմ, վաճառել եմ կամ մի հատ հողի կտոր հարուստացել եմ։ Ես եկել եմ իմ գումարներով Հայաստան։ Ես մեծ ներդրումներ եմ կատարել։ Հակառակ ինձանից են տարել, դա արդեն երկրորդ էջն է գրքի, բայց մենք ինչքան կարողացել ենք ստեղծել ենք աշխատատեղեր, զարգացրել ենք տարբեր ոլորտներ, հիմա էլ ավելի շատ աշխատատեղեր շուտով կունենանք, ինչ ասեմ, պետք է մեկին օգնող լինի, եթե չես օգնում, խնդրում եմ իրար մի խանգարեք, վատն էլ մի ցանկացեք, միշտ ասել եմ ու ասեմ, որտեվ մեր հայ ժողովրդին չի սազում այդ, իսկական սազական չի, վայել չի, ժողովուրդ ջան, որովհետև իսկապես ես տեսնում եմ երիտասարդները քանի կոպեկի համար նստում են այդ տարբեր սոցիալական ցանցերը, որ այսօր չգիտեմ որ կուսակցության կողմից, որ ղեկավարի կողմից կառավարվում է ու հարձակվում են տարբեր արժանապատիվ մարդկանց վրա, հարձակվում են հերոսների, սպորտսմենների, գործարարների, քաղաքական գործիչների, մի զբաղվեք սև գործով, իսկապես լուրջ եմ ասում, որտեվ դուք երիտասարդ եք, ավելի լավ գործ ճարեք, որտեվ ամեն ինչ անպատիժ չի մնում։ Ցանկանում եմ բոլորիդ ամենայն բարիք ու մեզ էլ համբերություն ու հաղթանակ բոլոր աշխատանքների մեջ։ Եվ վերջում, որն է Արձականյան Տիգրանի կյանքի եւ հաջողության կարգախոսը։ Ամենակարևորը իմ կարգախոսը մենք մեկի հանդեպ մաքուր լինենք, ճիշտ լինենք ու լավը ցանկանանք, իսկապես հավատացեք դուք էլ կասնեք լավին։ Շատ ընդարձակ եւ միևնույն ժամանակ բովանդակալից կարգախոս է, պարոն Արձականյան։ Հոգաչափ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ հյուրընկալվեցիք։ Շնորհակալություն։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը։ Զրուցակիցս ուժը հայրենիաց կուսակցության նախագահ Գավառի պատվավոր քաղաքացի Տիգրան Արձականյանն էր։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, հաղթանակ եւ խաղաղություն հայոց աշխարհին։